Հայկական ամենաէլիտար հեծելազորն է, կատաֆրակները գնում են կռվի հռոմեական ամենաէլիտար հետևակի դեմ պրեատորյանների ու իրանք որպես բոնուս էլ մի հատ էլ լրացուցիչ այրուձի են բերել, տեսնենք ով կհաղթի, մեր կատաֆրակները, թե իրանք։ Տեսեք ուզում են շրջապատեն հռոմեացիները, մեր կատաֆրակների պետքը չի, հարվածում են, նիզակներ են շպրտում հռոմեացիները, տեսեք, մեջքից հռոմեական ձիերը հարվածում են կատաֆրակներին եւ կատաֆրակները շրջապատված են, շատ ուժեղ կռիվ է գնում, կորուստներ են կրում մեր ձիավորները, բայց իրենց ձիավորներն էլ են կորուստներ կրում, տեսեք։ Եվ փախչում են հռոմեական ձիավորները, պետք է կատաֆրակները ֆրան ու գնան իրանց հետևից։ Շատ արագ պետք է գնան եւ վերջը տան նրանց։ Տեսեք, էսի շատ ուժեղ հարված է լինելու։ Այս հարվածից հետո մարդ կենթանի չի մնա այս հռոմեական ձիերից։ Օրես ի՞նչ լավ ընկավ ձիուրից։ Փախան ձիերը, հիմա հետևակի վրա են գնում, հարված ենք հասցնում, պատրաստ չեն հարվածին հռոմեացիները շարժման մեջ են, բայց իրանք վերադիրքավորվում են ու պետք է նահանջել։ Եվս մեկ հուշկու հարված ենք հասցնում, բայց օրես ի՞նչ նիզակներ շպրտին մերոնց վրա, ահագին մարդ մեռավ։ Շատ դաժան էր, բայց իր հարվածից է իրանքի ահագին կորուստներ տվին, բայց չես համեմատի, մենք շատ ավելի շատ կորուստ տվեցինք։ Տեսնենք ով կհաղթի վերջում։ Նահանջում ենք։ Իհարկե պատտվում ենք ու նորից ենք խփում սրանց, գնաց։ Ով։ Պետք է անդադ նահանջել խփել, կանգնած կռվել չարժի, այդ դեպքում իրանք կհաղթեն։ Օրես լավ էլ խփում են, բայց մերոնք թրերով։ Օրես ի՞նչ լավներ։ Քաշում ենք այդ տղերքին։ Հռոմեացիները իրանք էլ են վազում մեր վրա, բայց դա վատ գաղափար է, հետևակը միշտ պետք է կանգնի ու սպասի հարվածին։ Եվ այս հարվածին երևի էլ չեն դիմանա։ Փախուստի են դիմում հռոմեացիները։ Գնացինք փրթելու։ Այս մի հոգին է մնացել, կռիվ է տալի, այս մի հոգու հարցն էլ լուծվավ։